Շատ բարի Պարոն Սիրանյան, անցնենք այժմ հարցերին, քանի որ մամուլի սրահում լրագրողներ ներկա չեն, միանգամից անցնենք on-line ստացված հարցերին։ Ժողովուրդ օրաթերթից հարցնում են, ամենաշատը որ երկրում գտնվող հայերն են դիմում ձեզ հայրենիք վերադառնալու հարցով, եւ ինչ իրավիճակ է հայաշատ համայնքներում, արդյոք շատ են այլ երկրներում կորոնավիրուսով վարակված մեր հայրենակիցները։ Պարոն Սիրանյան, խնդրում եմ մի փոքր խոսափողից ձեզ մոտից։ Այո, շնորհակալություն հարցի համար։ Ուրեմն մեզ ուղղակիորեն մեր գրասենյակ դիմող, այսինքն մարդիկ, որոնք զանգահարում են մեզ կամ սոցիալական մեդիայի միջոցով, իմեյլների միջոցով դիմում են մեզ, երևի ամենաշատ դիմում են արևմտյան սփյուռքից, միջին արևելքից, հիմնականում Իրանից, Լիբանանից, սակայն անուղղակիորեն, այսինքն մարդիկ, որոնք դիմում են, սակայն ոչ ուղղակի չեն զանգում մեր գրասենյակ, կամ ինչ-որ տարբեր մարդկաստան, սակայն ֆիզիկապես միջոց չունեն դրա համար։ Ես երկրորդ հարցն եմ պատասխանում, շատ են վարակվածները, վարակվածները, գիտեք, մենք մի պահ մոնիտոր էինք անում այդ թիվը, բայց մի պահ հասկացանք, որ արդեն դա անիմաստ է, որովհետև թիվը այնքան մեծ է և իրավիճակն էլ այնքան հեղեղուկ, որ ամեն օր դրան հետևել աշխարհի բոլոր պետություններում, իսկ այսօր գիտեք երևի Աֆրիկայի, չգիտեմ, կենտրոնական պետություններից բացի ամենտեղ հայեր են բնակվում, իսկ հիվանդությունը ամեն տեղ է համատարած է, և վարակվածների թիվը իրականում մեծ է, ես կարծում շատ ավելի մեծ է, քան մենք պատկերացնում ենք, ինչու, որովհետև այսօր Ռուսաստանում վարակը դեռ չի հասել իր կիզակետին, և բնական է, որ մեր հայրենակիցները Ռուսաստանում բնակվելուց չեն կարող անմասն մնալ այն ամենին, ինչ այնտեղ է տեղի ունենում, հետևաբար թիվը մեծ է, և վարակներ կան Միացյալ Նահանգներում, վարակներ կան Եվրոպայի համար բոլոր երկրներում, և այդպես շարունակ։ Շատ բարի, հաջորդ հարցը alternative.am-ից է, առաջին հարցը հետևյալն է. Սփյուռքահայ մասնագետները ներգրաված են, արդյոք Հայաստանում կորոնավիրուսի կանխարգելման ուղղությամբ տարվող աշխատանքներին, արդյոք տեղի և սփյուռքահայ մասնագետների փորձի փոխանակում եղել է։ Շնորհակալություն հարցի համար, մի փոքր կարծեմ դրան պատասխանեցի, երևի նշեմ նաև, որ երբ կորոնավիրուսի այս ճգնաժամի առաջին այսպես ահազանգերն էինք ստանում, մեր հայրենակիցները Լոս Անջելեսում հայ բժշկական բժիշկների միջազգային միության անդամները, ուզում կոնկրետ նշել Շանթ Շխրդեմյանի և Վիգեն Սեփիլյանի անունները, որոնք տեղում հենց իրենց նախաձեռնությամբ, իհարկե մեր մասնակցությամբ և նաև մեր առողջապահության նախարար Արսեն Թորոսյանի անմիջական մասնակցությամբ կազմակերպեցինք իրենք կարողացան գոյացնել գումարը, և շատ արագ, մի քանի օրվա ընթացքում մոտ 1 տոննա գույք հասցրեցին, բժշկական, պաշտպանական, առողջապահական սարքավորումներ հասցրեցին Հայաստան, այսինքն այդ օրվանից արդեն այդ համագործակցությունը սկսվեց, նշեմ, որ նրանցից մեկը ում անունը ես նշեցի, Շանթ Շխրդեմյանը, որը տարին 5-6 անգամ լինում է Հայաստանում, քանի որ կարծեմ կայանում է մեր նախարարի խորհրդականը, Երևանում էր գտնվում, երբ որ Միացյալ Նահանգները հայտարարեց, որ no fly list է ստեղծում, այսինքն այլևս չի ընդունելու մարդկանց, և փակելու է օդային տարածքը որոշ պետությունների համար, օդային մուտքը որոշ պետությունների համար, և այսինքն Շանթը այստեղ էր, և նա մեկ գիշերվա մեջ հեռացավ Հայաստանից, որպեսզի կարողանա այնտեղից կոորդինացնել աշխատանքները բժիշկների։ Ուրեմն մենք շարունակում ենք մեր բժիշկների հետ համագործակցությունը, շատ ուրախ եմ, որ Միացյալ Նահանգների մանրամասն բժիշկները շատ ակտիվ են, այսինքն մենք ցուցակ ունենք մարդկանց, բժիշկների, որոնք ուզում են մասնակցել վեբինարներին և իրենք էլ իրենց փորձը փոխանակել, ինչպես նաև սովորել, այսինքն այդքան դրական է, շատ կուզեի, որ նաև դրան միանային մեր արևելյան, այսպես Եվրոպայի հայրենակիցները, Ռուսաստանի, Ուկրաինայի, որովհետև կարծում իրենք է շատ բան կարող են դրանից քաղել, և թերևս մենք կարող ենք շատ բան իրենց փորձից քաղել, ամեն դեպքում մենք համահունչ ձևով պետք է աշխատենք, որովհետև մենք հայրս այսպես ամեն տեղ ենք, և եթե լավ լինի Հայաստանում, բայց վատ լինի այն պետությունում, որտեղ մեծ սփյուռք ունենք, դա մեզ համար վատ է, և դրա հակառակն էլ ճիշտ է, այնպես որ պետք է ավելի մոտ աշխատենք, խոստանում եմ, կրկնում, որ մասնագիտական այս առցանց, առերեսման, փորձի փոխանակման գործընթացը թափ է հավաքելու և շատ ավելի ակտիվ ձևով է արվելու։
Շատ բարի, երկրորդ հարցը ալտերնատիվ է։ Մի կարծես մասամբ պատրաստեք, բայց լսենք պատասխանի շարունակություն։ Արտերկրում դեռևս կան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որոնց վերադարձը Հայաստան երկարաձգվում է կամ խոչընդոտների է հանդիպում։ Ինչ քայլեր են ձեռնարկվում նրանց վերադարձը հայրենիք հնարավորինս արագ կազմակերպելու համար և հատկապես այն երկրներից, որոնց հետ Հայաստանը դիվանագիտական հարաբերություններ չունի։ Շնորհակալություն հարցի համար, հարցին իրոք մի ինչ-որ չափով պատասխանեցի, այո կան, և որ կան մեծ թվով, այն պետությունները, որոնց հետ դիվանագիտական հարաբերություններ չունենք, դե դրանք մատերի վրա կարելի է հաշվել, հա, երևի Թուրքիա, Ադրբեջան, Պակիստան և Սաուդյան Արաբիա, ու կարծում եմ Պակիստանն ու Սաուդյան Արաբիան և նաև Ադրբեջանը խաղից դուրս վիճակում են։ Թուրքիայի հետ կապված մեր հայրենակիցները տեղյակ են, որ մոտ 70 հոգի կարողացան Վրաստանի հետ պայմանավորվածություն ձեռք բերելուց հետո հատել թուրք-վրացական սահմանը և ժամանեցին Հայաստան և այժմ կարանտինի մեջ են։ Այս պահին Թուրքիայից ազանք չունենք հավելյալ ցանկացողների մասին, բայց չնայած համայնքի հետ կապի մեջ ենք, այնտեղ էլ լուրջ համաճարակը, համավարակը լուրջ ընթացք է ստացել և այնտեղ էլ սահմանապակումների մեջ են ապրում, ինչպես ամեն տեղ։ Իսկ մյուս երկրներում, գիտեք, մենք օգտագործելով մեր հնարավորությունները, ասեմ, որ այս հարցերով ավելի շատ ԱԳՆ-ն պետք է զբաղվի և զբաղվում են։ Մենք այս պահին մեզ շատ են դիմում այն քաղաքացիների հետ կապված, որոնք բարձրագույն իմաստով այսպես հայտնվել են Ռուսաստանում, այս պահին չունեն աշխատանք, չունեն կացարան, ուզում են Հայաստան գալ, չեն կարողանում գալ, մնալու տեղ չունեն, ֆինանսներ չունեն, նման դեպքեր էլ ունենք շատ, ասեմ, որ մեր ազգային ժողովի որոշ պատգամավորներ ևս ակտիվորեն աշխատում են այս ուղղությամբ, մենք էլ հիմա այս պահին իրենց համար կացարան ենք փնտրում, խնդիրը բարդանում է նրանով, որ մեր հայրենակիցներից այս հայրենակիցները, որոնք այսպես դուրսն են հայտնվել, այսպես ասած, շատերը հնարավոր է, որ վարակված են, իսկ ոչ քաղաքացիներին վարակված, ես որքան հասկանում եմ, բժշկական ծառայություններ շատ տեղերում չեն մատուցում, և եթե մենք նույնիսկ փորձում ենք հիմա իրենց համար կացարաններ գտնել, իրենց վարակված կամ չվարակված լինելն էլ խնդրահարույց է դառնում, այսպես ասած, մեղմ ասած, խնդիրը լուրջ է, այդ ուղղությամբ խնդիրը լուրջ է, և այսպես աշխատում ենք, որքան որ կարողանանք մեղմենք այս իրավիճակը։